Սիրելի ընկերներ, մեզ մոտ է Ամերիկայից ներմուծված հերթական հիբրիդը Toyota RAV4 2025 թվականի արտադրության։ Այս մեքենան փոքր ջրի խնդիր ուներ, ջուր էր լցված մեքենայի մեջ, որի պատճառով վնասվել էր մարտկոցների բլոկները, որոշ չափով մարտկոցներն էին տուժել։ Մենք հայտնաբերեցինք խնդիրները, փոխեցինք վնասված բլոկները, մաքրեցինք բոլոր ջրի հետևանքով վնասված տեղերը, կարելի է ասել փայլեցրեցինք, եւ եթե փայլուն է մարտկոցների վիճակը, փայլուն կլինի նաեւ մեքենայի աշխատանքը։ Ահա տեսնում եք ինչ վիճակ է։ Ահա արդյունքը։ Մեքենան գերազանց ձևով աշխատում է, այնպես որ մի վախեցեք հիբրիդ մեքենաներ ներմուծել, իսկ եթե արդեն ներմուծել եք, մեր հասցեն վերցրեք, զանգահարեք ու համեցեք, տեսեք, թե ձեր մեքենայի խնդիրները ոնց են լուծվելու։